Գնացին զատնի, սենց է կոնկոյնով, կշին իրանց իրանց, գնացին պալաստան թեքվան, բանը կծին վուլ, էտա զակրիլքի, մակրիլքի առաս, բոյինգը վեկլան ու թրա։ Մի ձեղ բարի երեկո, մի տեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ, ձեզ հետ է Վարդան Ղուկասյանը, Վարդան Ղուկասյան Facebook-յան էջով, քանի որ ես գտնվում եմ, այսպես ասած, մեր մյուս ամառանոցում, այդ իսկ դեպքում, այդ իսկ պատճառով մենք մտանք եթեր այս էջով. Բայց մեր մշտական անդամները մեզ հետ են, ուղեկցում են մեզ, կրոգոմ բեգոմ շարված են, մի վաշկեն, Պարոն Աբազյան, Էտա Աննայ, ես անգամ ուրի ձև են նստել, Մարչիկ Պայմենի Սասուն, Վահեղ Ազարյան, ոստիկանապետ, Արգիշտ, Ռուզիկ և Քրիստիկ. Սա սիմյավ զբորը ներս հրավիրենք այսօրվա մեջ հյուրերին։ Երևանի քաղաքապետարան Սիսի Բոզի տղեն իա թայֆով։ Փոքրիկ իշխան քոլեջա դպրոցային շկրող ու սև ցավա դրա տնորենը, ինչպես նաև աշտարակ կատ կոմպանիայի սեփականատերը, մանրամասները մենք հետո կանենք։ Մենք այսօր նորից ունենք հետաքրքիր բացահայտում Արցախյան թեմայից, Արցախի վերնախավը, Բակո Սահակյան, Վիտո, Միտո, Արայիկ և նմանատիպ այլ բոզի տղեկ։ Երջանկա հիշատակ գիգիշ և ճամփեն բռնած Ամբակում Ղախպի տղեն, ԿՊ ամբողջ ազգային ժողովի պատգամավորական կազմը, Так. Ֆուդարմ ՍՊԸ, որը պատկանում է Ղազարյան Բաբոյին, Թոխմախի Մհերի Բաբոն, Անցիկդոն, Գևորգ Նալբանդյան, որի նկարը ոչ մի կեր, ոչ մի տեղ հնարավոր չի գտել ես բոզի տղու, մեկ Շվեդիայի քաղաքացի էր, մեկ Շվեյցարիայի քաղաքացի էր, մեկ Հայաստանի քաղաքացի էր, բանը Մենդելեևի, Աննա Բոլեյնի, Կարոլ Արտուր, Լվիններ Սերցե, Լուդովիկ 12-րդ, Հուլիոս Կեսար, Ցեզար, դրանց նկարները կա, բայց Գևորգ Նալբանդյան բոզի տող նկարը ոչ մի տեղ չկա, Միստր Իքս։ Տիգրան Արզականցյան բոզի տղեն, Նիկոլ Փաշինյան Ղախպի տղեն, Էդմոն Մարուկյան կլասիկ քաղաքական գործիչ, ալցի, և իհարկե Տերտեր Բգո ու Բգոյի կողը հավաքված անձինք, այսինքն կազմակերպիչ ներ և բոզի տղեկ, ալցեք։ Մինչ մենք կանադառնանք մեր թեմաներին, կարճ ասենք այսօրվա միտինգից, որ բգոն 6-7000 մարդ հավաքել էր Հանրապետության հրապարակ, որ քայլի հմեկ իանանդե եթեր տան։ Եվ որ բանը մենակով էր հլներ գնա, այդ Պետրոս բոզի տղեկ քեզի եթեր կտար, այսինքն ժողովրդին, ու հարցեն է, որ 6-7000 հոգի ուղեղներն անջատած, ես համոզված եմ, որ դրանց մեջ մարդիկ կա, որոնք որ այսպես ասած առանց փող, առանց բան եկել են, բայց ասենքն լավ, ինչքան կարելի է նույն քաղաքաջուրը հազար անգամ մտնել։ Լավ, մենք կանադառնանք սրան։ Ուրեմն Նիկոլ Փաշինյան, լավ, մի ոտե, մենք եկեք սկսենք դպրոցից, հետ նորհետ կգանք այդտեղ։ Ուրեմն մի քանի օր առաջ մենք բանում նկատեցինք, համացանցում նկատեցինք Վահեղ Ազարյան, որ փոքրիկ իշխան դպրոցում նորից տեղի ունեցել դանակահարության դեպք։ Ես ուզում եմ հիշեցնել, որ սա այն դպրոցն է, որտեղ 1-2 տարի առաջ
սպանեցին մի հատ անչափահասի ոհմակը հարցակվա վրեն հոշոտեց այդ անչափահասի ծնողները ունեցել են հնարավորություն խոսել են մեր եթերով հիմա նորից այդ նույն դպրոցում նորից միջադեպ ուղակի հաշվի առնելով որ եթերը սաման այսինքն եթերի շատ քիչ առաջ մենք տեղեկություն ստացանք ինձ թվում է մոտակա ժամանակներս մենք կապնվենք փոքրիկ իշխան դպրոցի տնօրենի հետ հասկանալու համար դա դպրոցա թե զոնա այսինքն դաժե բերդում դու չես կարավր այդ դանակման տաս բայց այդ դպրոցում փաստորեն համատարած սաղի ձեռը դանակա եւ այս անգամ տուժելա Ջավադյան Ռուբեն գլխավոր դատախազ Աննա Վարդապետյան ագարկա Սրանով քրեական գործ կա հարուցած թե ոչ։ Ջավանդյան Ռուբենին դանակարել է աշտարակաթի բոզի տղեն։ Պրիտոմ դանակարել է գլխից։ Հիմա որ իմ ձեռը դանակ տան, ասեն, բան դանակով խփի Գասպարյան Վովայի գլխին, ես չեմ կարող։ Մի գուցե դա թուլություն համարեք։ Չգիտեմ, ես չեմ կարա դանակը վեկալեմ, դանակով խփեմ մարդու գլխին, չեմ կարող բեր։ Հա, կարամ, չգիտեմ։ Ավտոմատ վեգալեմ, գյուլեմ, կարա մի 3 հատ շուն բաս թողան վրեն ասեմ, ֆաս նակալ բաս։ Այդպես բաներ, հա։ Բայց որ ես իմ ձեռը դանակ վերցնեմ եւ դանակով մարդ խփեմ, դա ես չգիտեմ, ինչ կարգի, ինչ պիտի տեղի ունենա իմ հետ, անգամ ամենածարահեղ դեպքում երևի, չգիտեմ, միգուցե սա թուլություն է։ Բայց 14-15 տարեկան ղախպեն, թուլեն։ Եկոլ մատանապու խփումա մի քանի հատ դիմացինի տվյալ դեպքում Ջավադյան Ռուբենի գլխին։ Տանը մենք կարել են դնեմ, ասում են որ քրեական գործ կա, եթե անգամ կայել մենք դրա մասին տեղյակ չենք, արգիշտ դոն ոչ էս կա ոչ են կա։ Հիմա մենք իհարկե բանը այս դեպքով կխորանանք, որ ասենք հասկանանք նախ ինչ որը տալը 14-15 տարեկան թուլի մոտ դանակը եւ հետո ինչի չկա ինչես լակոտը կալանավորված չի նորից ինչ որ դպրոցա գալի հիմա ես ուզում հասկանամ դա դպրոցա թե բոյսականոցա այդ փոքրիկ իշխան բոզի տղուցուն եւ եթե այսպես շարունակվում իգուցե զրկվի այդ դպրոցը լիցենզիայից մենք միշտ մա չենք խորացել դրա մեջ բայց ամբեմն խորանանք Ուրեմն, վաղվանից սկսած ում պատկանում ես դպրոցի եւ ինչայանից առասարակ ներկայացնում։ Երևանի քաղաքապետարան Բոզի տղեկ։ Ուրեմն, մենք հանեցինք, նայեցինք, թե կարմիր գծերից իշքան գումարա գալի բանին։ Երևանի քաղաքապետարանին եւ մոտավոր հաշվարկով, այսինքն հենց իրենց իսկ կողմից տված հաշվարկով այդ բանը փաստաթուղթը մենք կտեղադրենք մի քիչ շուտ 01/01/24 թվականից մինչև 31/02/2024 թվականը Երևանի քաղաքապետարան մուտքա գործել 1 միլիարդ 145 միլիոն 432 հազար դրամ կարմիր գծերից Բ գոտուց 393 միլիոն դրամ այսինքն դուրս է գալիս որ Երևանի քաղաքապետարանը քաղաքապետարան 1 օրում մտնում է մոտավորապես 12-13 հազար դոլար քաղաքապետարանը համար դա կոպեկներ եւ ուր է գնում այս կոպեկները եթե անգամ բանավ ասենք մենք նայում ենք մենք դերում ենք որ գնում է Երևանի քաղաքապետարանի անձնական կարիքների համար գործողուններ, մորցողուններ, ռոմներ, մեկ է թմա ռոմացածան, մյուս է թմա Գերմանիայի աշինվան, այն մեկը Շտուտգարտ, մեկը Համբուրգ։ Ես ասել եմ, որ այս կարմիր գծերի թանկացումը իմ սրտովը չէր, ես դրա կողմնակիցը չէի, ինչքան էլ որ իմոտից 2 պորնիկի ծնունդ վազան գնացին եւ իրանց ծել գործ է տարեցին ժամանակը գալու է ես դա հոստանում եմ այդ 2 պորնոգի ծնունդը փդելու են Նոբարաշենք հերակատարողական հիմնարկի պատվալում ուրեմն մենք սիստեմատիկաբար չէ մի քանի անգամ անդրադարձել ենք սիրելի ժողովուրդ ֆուդարմ սպաին չէ բայց ֆուդարմի սեփականատիրը չէ բաբո ղազարյանին մենք անդրադարձել ենք ոտիկանի շատ լախ Ուրեմն Բաբո Ղազարյանը դա թոխմախմերի բոզի տղերն է։ Կարճ եւ կոնկրետ։
Սա այն ղախպի տղենը, որը մաքսատան Պետեր Սերսարքսյանի ժամանակ ոչ մի տեղ, ոչ մի մասնավոր բիզնեսով ֆիքսված հարկային դաշտով էս մարդը չէր եղել, եղել է պետական ծառայող, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ էս մարդը օլիգարխա, բանը ձորի մեջ ապօրինի ռեստորան է կառուցում, միլիարդավոր դրամների մաքսանենք ճանապարով սիգարետ, միգարետ այդ արտահանում, եւ Նիկոլ Փաշինյանի պաշտոնյաները եւ իշխանավորները, ինչպես նաեւ կողմնակիցները բացարձակապես ոչ մի բան, որովհետեւ Նիկոլ Փաշինյան պոռնիկի ծնունդը հանդիսանում է նախկինների շարունակությունը, հետո լալումա ռոռնումա, թե պետական բյուջեն փող չկա 609 միլիարդ դրամի դեֆիցիտ, իհարկե կլինի դեֆիցիտ, որովհետեւ Ֆուդարմ ՍՊԸ-ն բանը փաստաթղթերը մենք հեսա կտեղադրենք, ուրեմն 3 միլիարդ դրամի սիգարետա արտահանել Ուկրաինա, 3 միլիարդ դրամի, այս որտեղից է բերել, որտեղից է տարել, հաստատ գրան տոբակո չի, մազից տոբակո չի, գրող ուսեր ցավ չի, այսինքն այս սիգարետները կամ եթե ինչ-որ մի ճանապարհով մտել են Հայաստան, մենք դրանց մուտքը պիտի տենանք, չենք տենում, եթե դրանք արտադրվել են Հայաստանում, նորից պիտի տենանք, նորից չենք տենում, ուրեմն 111777 կիլոգրամ, 21.03.2020 թվականից մինչև 31.10.2022 թվականը, 2 տարում, 2 տարում այս ՍՊԸ-ն, նորից եմ կրկնում, 3,254,719,000 դրամի սիգարետ արտահանելա այդ արտասահմանը։ Ալո։ Ալո, ալո, здравствуйте. Здравствуйте. Это господин Гукасян? Это господин Гукасян, а вы кто? Добрый вечер, я сейчас представлюсь, всегда хотел поговорить с вами. Меня зовут Артур, я проживаю на территории Российской Федерации в городе Краснодар. У меня к вам два вопроса. Первое, почему Пашинян такое чмо, которое обмануло свой народ? И второе, почему обманутый народ Армении до сих пор его поддерживает и поддержал на выборах во второй раз? Вот для меня армяне, которые поддерживают его, я считаю их хуже турка, потому что турки никогда бы не сдали бы свои земли. Как можно поддержать человека, который сдал Тавуш, принял сам это решение, землю, которая принадлежала нам несколько тысяч лет, какому-то Азербайджану, которому меньше 100 лет? Вот я хочу обратиться к армянам, вот я знаю, что вас многие смотрят. Вот народ, который проживает на территории Армении, пожалуйста, не забывайте свою историю. Вы и ваши дети – это будущее страны. И каждый раз, когда вы закрываете глаза на принятие его решение может стать последним, которое приведет к потере всей страны. Никакой Пашинян, никакой либо другой политик не может решать будущее Армении, ведь будущее Армении – это сами его жители. И также я хотел бы добавить, вот, господин Гасан, я вас очень сильно уважаю, я хотел бы пожелать вам, чтобы вы на предстоящих выборах победили. Вот у меня на этом все. Спасибо, что уделили минутку внимания. Спасибо за звонок, благодарю вас, я отвечу на ваш вопрос позже. До свидания. Мы кпатасханем сейчас, я это садито вас арцин. Да, лаванжатинки, сирохусен. Ուրեմն, մենք խոսում ենք բանը բաբույից. Ուրեմն 111777 կիլոգրամ կամ 3,254,719,000 դրամի սիգարետ. Ըստ հարկային փաստաթղթերի, ընկեր Բաբոն դա ձեռք է բերել Գևորգ Նալբանդյանից, այն որ ոչ միտեղ չի երևում այդ մարդը, նորից եմ ասում, Կարոլ Արտուր Լվինե Սերցե, դրա նկարը կարելի է գտնել պատմության մեջ, ինչի Կարոլ, այ մարդ Հյուրեն Սուլթան, Օսմանյան կայսրության սաղ սուլթանների նկարները կա, սկսած Օսման Սուլթանից, վերջացած Աբդուլ Համիդից, այս բոզիտող նկարը ոչ միտեղ չկա, ուրեմն Պեկը հայտնաբերել է օպերատիվ հետախուզական վարությունը, արձանագրել է, որ սա մաքսանենգություն արեց բոզի տղեն, մի հատ էլ տուգանել է 3 միլիարդ դրամի այս Ղազարյան Բաբո բոզի տղուն, բայց ուշադիր, բայց 01.06.2023 թվականին ուշադրություն, համար 15.18.418 վարչական ակտը Պեկի աշխատակից Կարեն Թամազյանը
նույն հինարքի հանձնաժողովը ճանաչել է անվավեր։ Այսինքն բեկի մի հատ խումբ օպերատիվ բլոկ գնում որտալի տանջվում քրքրվում ծոկրտվում էթոթիկոթիկալն հայտնաբերում է բուզիտողությունը պետական բյուջեին պետությանը պատճառված վնասը բերում օխմա պեկ պեկից մի այլ բուզիտղա Կարեն Թամազյան անուն ազգանով ով 12 տարի կնգան շինեմ երեխա չի ունենեմ որովհետև ամենաչաբես Վե դոլարնին վեկալմա բաբո բոզիտոս բնականաբար 3 միլիարդ դրամից պակաս կարող է մի քանի 100 միլիոն դրամ ու պեկի օպեր բլոկի որահան եղած ակտը ջրեն վերջացնում ասում է գուդբայ բաբո ֆֆրա իսկ Նիկոլ բոզիտըն հլամկանում ասում է գիտեք ինչ պետական բյուջեն դեֆիցիտ է տալու 609 միլիարդ դրամ որովհետև գումար չկա է որտեղից ելնի եթե մենակ 3 միլիարդ դու ջրելես բաբոյին այս մաքսատան կրիս բոզի տղու որ հայաստանի հանրապետությանը այնքան վնասա տվե թոբա թե ես չեմ ասենք չեմ կարա տենց օրինակ բերեմ որ որևիցե մի հարկից խուսափող մարդ կարան այսքան վնաս տա էս են նույն Գևորգ Նալբանդյան բոզի տղենա որ էլի ոչ մի տեղ չեմ ասել եմ էս նորման կրիզիկ բանա տալան վարկային կազմակերպությունն է ու երկու բարով Աննա Վարդապետյան ագրկա ես այն նույն Գևորգ Նալբանդյանը ով ստացավ լիցենզիա 2019 թվականին Fly Armenia Airlines Airlines-ը Airways-ը ինչ կարող ուսեր ցավա հիմա դարելա Highways որ պիտի Boeing-ն իր թռնմեսսա նենյա 2021 թվականին հայկական Boeing-ը փախսել է տվես Պարսկաստան հետո ասին մենք մեղավոր չենք Это лётчикները եկան նստան բաններ։ Էկիպաժ կինոներ եկան նստանու Boeing-ը հայկական փախցերին Պարսկաստան։ Ազիզբեկ Գոզիևը եւ Սարվար Նուրանովը, երկուսն էլ տաջիկ։ Եկան մտան այդ аэроպորտով կոնտրոլ, մանտրոլ, паспортնի, մասպրտնի, ամեն ինչ անցան, այդ բանը չկլիկ, բկլիկ անելով, բանը սամանապազորքեր, аэроպորտի անվտանգություն, եկան անցան Փիլակյան դերին, այսպես Փեդիս Փիլակյաններ կա, Փիլակյան դերին, Փեդիս Փիլակյանով հելան, Boeing-ի դուրը բացին, մտան մեջը, Իանկյանս խոտվին, Boeing-ը զատնի քցին, զատնի սեն զանգնի տվի մենակո մի հատ ավտո կա է չէ որ սենց հալամ կպցնեմա Boeing-ի քթին ու բրթամ այդ դա դեղի չունեցի իհարկեանց քցին ջանուի մասնիչներ քցին զատնի սենց է կոնկոյնո քշին իրանց գնացին պալասան թեկվան դիսպեչերներ ասին ծծես դու ինձ ծծես մեկ թրանք բանը քցին ֆուլ էտա զակրիլկի մակրիլկի արաս Boeing-ը վեկնան ու թրա ատենց գնացին իջան թերա Հայկական կոմը խաբար չէր։ Սրանց հետ տվեցին միջազգային հետախուզու այս երկու լոջիկին։ Բայց այս երկու լոջիկը միշտ մտրնում են։ Տաջիկ Air, դու դա սուդա։ Հետո Boeing-ը հետ եկա, բայց ամբողջ քտիրը նայա, որ ժողովրդին դրին ոչխարիտին ասեն Boeing-ը արևանգել է։ Երկու տաջիկ եկան аэроպորտի անվտանգության բենին դրին, ճամանապազորքերի բենին դրին, KGB-ի աբաս Մարտին դրին նստան Boeing-ը վեգալան թռա։ Ու էս բոզի տղու Գևորգ Նալբանդյանին ոչ մի չասում է ղախպի տղա։ Boeing-ն ու՞ր։ Է Boeing-ն ու՞ր։ Այս էս քերական գործ, ելի ժողովուրդ։ Ասում է երկու տաժիկ Boeing-ը բարձրին տրան բան, Պարսկաստան։ Մենք խոբար չենք։ Ոչ հակաօթային պաշտպանություն, ոչ KGB, ոչ Եվրոպա, հենց քնուկ երկու տաժիկ համալոտ տորուկ։ Դա փետո։ Ես հելա քետենի Միրանի 270 կիլո բանա նարկոտիկը։ Չկո։ Հիմա ես ա Boeing-ը գնացել ախպես։ Ճիշտ է Boeing-ը հետ եկավ։ Բայց տաջիկները տարան։ Հիմա ես ա Պեկը գնում ա Որահանալ օպեր բլոկը։ Գտնում ա Մաքսանենգուցում տվյալ դեպքում Բաբո բոզի տղեն։ Ակտը գրում ա որ ախպի ծնունդ 3 միլիարդի վրացես պատճառը պետությանը բեվ-բետու մի հատ պորռնեկի ծնունդ Կարեն Թամազյան վեկալում ջերմա եւ հակակոռուպցիոն կոմիտեն ու ազգային անվտանգությունը փաստաթուղթ տեղադրել են Telegram կանալ չի կանչում ասի հելմատարի չատ բախի սերունդ ինչ ես ջրե հա աբաս